Մարտի 8-ը թվում է սկզբն ավորվել է աշխարհի ստեղծման օրվանից ի վեր, բայց մարտիկ կանանց հատուկ ուշադրություն սկսել են դարձնել 19-րդ դարի երկրորդ կեսից միայն։ Կանանց համար հատուկ տոն սահմանելու հստակ դրդապատճառների մասին չգիտի ոչ ոք։ Վարկածները մի քանիսն են. Աշխատավոր կանանց համերաշխության օր։ Խորհրդային միության տարիներին հստակ որոշել էին մարտի 8-ի տոնն առաջացել է դատարկ կացաների երթից։ 1857 թվականի այդ օրը Նյու Յորքի տեքստիլագործ կանայք բողոքում են աշխատանքային վատ պայմաններից ու ցածր վարձատրությունից։ Այնուհետ ասում էին ԽՍՀՄ-ում 20-րդ դարասկզբին 1910 թվականին Կոպենհագենում ընթացող կանանց միջազգային ֆորումին ազգությամբ գերմանուհի կոմունիստ Կլարա Ցետկինն աշխարհին կոչ է անում տոնել կանանց միջազգային օրը՝ մարտի 8-ը։ Ամենասկզբից տոնը կոչվում էր սեփական իրավունքների համար պայքարող կանանց համերաշխության տոն, իսկ հենց օրը՝ մարտի 8-ը, ընտրվել էր այն տեքստիլագործ կանանց պատվին, որ որոշել էին գործադուլ անել կամ գուցե չէին արել։ Ավելի շուտ գործադուլ արել էին, բայց հնարավոր է, որ նրանք բնավել տեքստիլագործ կանայք չեն եղել, իսկ թե ովքեր են եղել, դրա մասին փոքրիկ անց։ ԽՍՀՄ այս տոնը ներթափանցել է շնորհիվ Կլարա Ցետկինի ընկերուհու, Ալեքսանդրա Կոլոնտայի։ Հենց նա եղել խորհրդային միության բնակիչներին գերած այն հզոր մտքի հեղինակը, ըստ որի առաջինիսկ պատահած տղամարդուն տրվելն այնքան հեշտ պետք է լինի, ինչպես մեկ բաժակ ջուր խմելը։ Երկրորդ վարկածի համաձայն Ցետկինը ցանկացել է կանանց տոնը կապել հրեա ազգի պատմության այդ լեգենդի համաձայն հրեա աղջնակը Եսթերը, որ սիրահարված էր Պարսից արքա Արտաքսերսես առաջինին, հրեա ժողովրդին փրկել է ոչնչացումից։ Արտաքսերսես արքան ցանկանում էր վերացնել հրեա ժողովրդին, բայց Եսթերին հաջողվում է սիրաշահել Պարսից արքային ու այնպես անել, որ նա ոչ միայն չոչնչացնի իր ազգին, այլ կոտորի հրեա թշնամիներին։ Այստեղից էլ ըստ ավանդապատումի առաջ է եկել հրեաների տոնը՝ Պուրիմը։ Աշխարհի հնագույն մասնագիտության տեր կանանց մասին 1857 թվականին Նյու Յորքում կանայք իրավմամբ գործադուլ են արել, բայց նրանք ոչ թե տեքստիլագործ կանայք են եղել, այլ մարմնավաճառներ։ Վերջիններս նավաստիներից, որ օգտվում էին իրենց ծառայություններից, պահանջում էին վճարել իրենց գումարները։ 1894 թվականի մարտի 8-ին այդ մասնագիտության տեր կանայք կրկին ցույց են անում, բայց այս ժամանակ նրանք ոչ թե վճարի փոխհատուցում էին պահանջում, այլ հավասար իրավունքներ։ Նրանք ասում էին, որ իրենց ու շոր կարող կանանց իրավունքները պետք է հավասար լինել։ Ինչու ներդրվեց մարտի 8-ը։ Մարտի 8-ը, ասում են պատմաբանները, սոցիալ-դեմոկրատների հերթական քաղաքական քայլներ։ Իրենց իրավունքների համար կանայք մի քանի ցուցանակ էին վերցնում, կարգախոսներ գրում այդ ցուցանակների վրա ու քայլերթ կազմակերպում, եւ հասարակական հետաքրքրությունն ապահովված էր։ Խորհրդային միության այն ժամանակվա ղեկավար Յոսիֆ Ստալինը նույնպես որոշեց կանանց մեծ տեղ հատկացնել հասարակության մեջ, ու մարտի 8-ը հրճակվեց որպես կանանց միջազգային օր։ Բայց քանի որ տոնի առաջացման նախապատմությունը չէր կարելի ասել ԽՍՀՄ ակիչներին, հետևաբար պատմությունը փոքրինչ խմբագրվեց։ Մարմնավաճառուհի եզրույթին փոխարինելու եկավ տեքստիլագործ կանայքը։ Իստոնի առաջացման իսկությամբ ոչ ոք այդպես էլ երբեք չհետաքրքրվեց, եթե ժողովուրդների հայրներ ասել։ Հետևաբար այդպես է պետք։ Սևակ Վարդումյան, Արմլուս լրատվական։